Իդեալ համակարգը տեղաբաշխում է 1 միլիարդ դրամի գովազդային ֆոնդ նորակառույց բնակարանների բոլոր շահառուների միջև։ Յուրաքանչյուր ընտանիք կարող է ստանալ 500,000 դրամի սերտիֆիկատ, որը կդառնա ձեր առաջին քայլը բնակարանը երազանքի տուն դարձնելու ճանապարհին։ Ազգային ժողովի նախագահ Արեն Սիմոնյանի եւ մի խումբ անձանց միջև տեղի ունեցած միջադեպով հարուցված քրեական վարույթի նախաքննությունը ավարտվել է։ Պարզվել է, որ 2026-ի մարտի 27-ին Միքայել Մարգարյանը Երևանի Դեմիրճան փողոցի 1/1 հասցեի մոտ իրականացրել է խուլիգանական գործողություններ, մասնավորապես հասարակության նկատմամբ բացահայտ անհարգալից ու բարոյական նորմերի նկատմամբ բացահայտ արհամարհական վերաբերմունք դրսևորելով հայոյանք ու անպարկեշտ հայտարարություններ է հնչեցրել։ Հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել վարչական հսկողությունն ու բացակայելու արգելքը։ Հակակոռուպցիոն դատարանը բավարարել է գլխավոր դատախազության պետական շահերի պաշտպանության վարչության հերթական հայցը։ Վճռով հանվավեր է ճանաչվել 2006 թվականի մարտի 3-ին Հայաստանի անունից Հայաստանի պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանի եւ ընկերության միջև կնքված Երևանի Մալաթիա Սեբաստիա համայնքի Ծովակալիսակովի պողոտայում գտնվող 0.17 հեկտար մակերեսով հողամասի առուվաճառքի պայմանագիրը։ Հօգուտ Հայաստանի Հանրապետության կբռնագանձվի հողամասի արժեքը 78 միլիոն 860 հազար դրամ։ Ապրիլի 20-ին տեղեկություններ են ստացվել, որ Երևանի Հալաբյան փողոցից դանակահարված քաղաքացի է տեղափոխվել հիվանդանոց։ Պարզվել է, որ թիվ 8 երթուղին սպասարկող ավտոբուսի վարորդ 44-ամյա Արսենն է հիվանդանոց տեղափոխվել, ով դանակահարվել է Հալաբյան փողոցում ոչ թափիճակում գտնվող ուղևորի կողմից։ Արմավիր քրեակատարողականի ծառայողները խոզարկության են ենթարկել կալանավորված անձի մոտ կարճատև տեսակցության գնացած քաղաքացուն։ Արդյունքում քաղաքացու բաճկոնի ներսի գրպանից հայտնաբերել են փաթեթ, որում արկա է եղել թմրամիջոցի նմանվող ընդհանուր 1 գրամ քաշով բուսական զանգված, քաղաքացին ձերբակալվել է։ Ապրիլի 20-ին ահազանգ է ստացվել, որ Կապան-Խոտանան ավտոճանապարհին մեքենան ձորն է ընկել։ Պարզվել է, որ Սուզուկի Մագնիշի մեքենան դուրս է եկել երթևեկելի հատվածից շուրջ 100 մետր գլորվելով հարակից ձորը։ Վարորդը արգելափակվել է ավտոմեքենայում, փրկարարները նրան դուրս են բերել արգելափակումից, նա տեղափոխվել է հիվանդանոց։ Ապրիլի 20-ին Երևան-Մեղրի ավտոճանապարհին Երևանի բնակիչ 38-ամյա Մհերն իր վարած Սուզուկի Ալտո Մագնիշի ավտոմեքենայով դուրս է եկել երթևեկելի գոտուց, մի քանի պտույտ գլխի վրա շրջվելով, քարերին ու ծառերին բախվելով կողաշրջված հայտնվել ձորում, վարորդը տեղափոխվել է հիվանդանոց։ Ապրիլի 21-ին Սպիտակ Երևան ավտոճանապարհին բախվել են Ման Մագնիշի Բեռնատարն ու Օփել Աստրա Մագնիշի ավտոմեքենան, մեկ հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Ապրիլի 20-ին Երևանի Չարենցի փողոցում Երևանի բնակիչներ 18-ամյա Արթուրի վարած BMW, 66-ամյա Գրիգորի վարած Honda Fit Մագնիշի ավտոմեքենաներն են բախվել։ Վարորդներից Գրիգորը եւ ուղևոր Երևանի բնակիչ 31-ամյա Արեգը տեղափոխվել են հիվանդանոց։ Ապրիլի 20-ին ահազանգ է ստացվել, որ Նոր Գեղի գյուղում հայրվում է ավտոմեքենա։ Հրշեջ փրկարները մեկուսացրել, ապա մարել են Տեսլա Մագնիշի ավտոմեքենայում բռնկված հրդեհը։ Ապրիլի 20-ին ահազանգ է ստացվել, որ Երևանի Արտաշատի խճուղում այրվում է ավտոմեքենա։ Հրշեջ փրկարները մեկուսացրել են կրակը, ապա մարել, այրվել է Վազ Մագնիշի ավտոմեքենա, մեկ տուժած տեղափոխվել է հիվանդանոց։